ասում է ԱԱՑ, ներքին գործերի նախարարություն, ոստիկանություն, սարքել եք բռնության միջոց, ԱԱՑ օպերը ինչ գործ ունի քահանայի հետ բացատրական աշխատանք տանի, այն հավաքագրման, ասես մենակ բանա, արտաքին ազդեցության գործակալներ, քրեական գործ հարուցեք, մի հատ կես տեղեկանք, ԱԱՑ-ին ինչ ունեք սարքել, իմ ասած է դա, ինչ վերաբերվում է թերթ վաճառելուն, որ Նիկոլ Փաշինյանը շատ փոքր դպրոցական է, Դաշնակցության երկիրը 60 հազարով էր տպվում, 5 հազարով չէր տպվում։ Հա, ճիշտ է, լույս չկար, լույս չկար, տպվում էր, հետո լույսերը տվին, դադարեց։ Ինչ կա։ Ինչ վերաբերվում է ԱԱՑ օպերլիազորին, ԱԱՑ օպերլիազորը պարտավոր է այդ թվում հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքներ անել, այդ թվում հոգևորականների հետ։ Եվ մենք այդ ուղղությամբ շատ ակտիվացրել ենք հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքները, որպեսզի այդ թվում մեր հոգևորականներին, ովքեր հայտնվել են մեր գնահատմամբ օտարերկրյա հատուկ ծառայությունների տեսադաշտում, որպեսզի մենք նրանց խորհրդատվություն տանք, որպեսզի նրանք չհավաքագրվեն, իսկ եթե հավաքագրվել են, վերահավաքագրվեն։ Շնորհակալություն։